Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալում ոստիկանությունում օրը սկսվում է պատահական, բայց ամեն բան շատ արագ վերածվում է լարված ու ճակատագրական հանդիպման։ Հասմիկը, ով կանչվել էր Նորոյի գործով հարցաքննության, ինչպես միշտ փորձում է օգտվել իրավիճակից ու խնդրում է Նորոյին իրեն ուղեկցել։ Նա լավ գիտի, որ Նորոն երբեք չի մերժի։ Այդ նույն ժամանակ Մագդան, ով կորցրել էր իր վարորդական վկայականը, նույնպես ստանում է ոստիկանության կանչ։ Բայց միայնակ գնալու ցանկություն չունենալով նա խնդրում է Արշակին, որ իր հետ գա։ Եվ ահա չորսն էլ՝ Նորոն, Հասմիկը, Մագդան ու Արշակը հայտնվում են նույն վայրում միևնույն պահին։ Տարօրինակ պատահականություն, որ պատահականությունից այն կողմ է։ Ճակատագիրն ինքն է այս 4-ին նորից բերում նույն կետի՝ չլուծված հարցերի, կիսատ թողած զգացմունքների ու կուտակված լարվածության կենտրոն։ Արշակը նկատում է մթնոլորտը ու մի կողմ տանում Նորոյին, պարզելու համար, թե ինչ է իրականում կատարվում։ Նրանց խոսակցությունը կտրուկ է, միաժամանակ սառը։ Նորոն բացատրում է, որ Մագդան գիշերը դուրս էր եկել, երբ ինքը օգնության կարիք էր զգում, որ հենց այդ գիշերն էլ Մագդան կորցրել է վարորդական վկայականը, բայց Արշակը լսելով այս ամենը անմիջապես շեշտադրում է, ինչու հենց Մագդան, ինչու ոչ Էլիզը, եթե օգնության կարիք կար։ Արշակն ուղղում է այն հարցը, որն ինքը երկար ժամանակ իր մտքում էր պահել, ինչ կապ ունի Մագդան Նորոյի հետ։ Նորոն փորձում է իրեն արդարացնել, ասելով, որ ոչինչ չկա իրենց միջև, եւ որ գուցե մեծ սխալ է թույլ տվել զանգելով նրան։ Բայց մինչ այս երկուսը խոսում էին մի կողմում, մի ուրիշ կողմում ոստիկանության միջանցքում մնացել էին միայն Մագդան ու Հասմիկը։ Ու հենց այստեղ էլ պայթում է մթնոլորտը։ Հասմիկը նորից իր ստերով ու սադրիչ տոնով փորձում է խաթարել Մագդայի հոգեկան հավասարակշռությունը։ Հենց նույն շատ ճարպիկ կերպով փորձելով ցույց տալ, որ ինքը Նորոյի կյանքում շատ ավելի կայուն է ու կարևոր։ Սակայն այս անգամ Մագդան չի լռում, նա կուտակված ամեն ինչ միանգամից ասում է, բարձր, ուղիղ, առանց շրջանցելու։ Բառերն արտահայտում են այն բոլոր վիրավորանքներն ու կասկածները, որոնք ամիսներ շարունակ պահվել էին ներսում։ Հասմիկը շոկի մեջ է, չէր սպասում, որ Մագդան կհամարձակվի այդքան բաց տոնով խոսել իր դեմ։ Քիչ անց Նորոն վերադառնում է, նորից միացնում իրականության կտրված եզրերը, բայց արդեն ուշ է։ Մագդան լուռ շրջվում է ու հեռանում, աչքերում վրդովմունք ու հոգնածություն։ Իսկ Հասմիկը վերակազմակերպվելով փորձում է անմիջապես ներկայացնել իր վարկածը։ Նա սկսում է Նորոյի հետ Մագդայի մասին ամեն տեսակ բացասական բաներ խոսել, փորձելով ցույց տալ, թե Մագդան անհավասարակշիռ է, վիրավորել է իրեն, խառնվածքն ու ինքնատիրապետումը կորցրել է, բայց Նորոն լսում է նրան լուռ, անմեղ դեմքով։ Եվ հանկարծ առանց բարձր տոնի, բայց շատ հստակ ասում է. հենց Հասմիկն է դրդել Մագդային այս ամենին։ Հենց նրա սադրանքներն են այս քաոսի արմատը։ Նորոն հիշեցնում է Հասմիկին, որ այդ նա էր խաբել Մագդային, իբր իրենք միասին են։ Հասմիկը զարմանքից ապշում է, որ Նորոն գիտի իր ստի մասին ու լռել է։ Հասմիկը շփոթվում է, նայում Նորոյին հիասթափված ու զարմացած։ Սա իր համար անհասկանալի զարգացում է։ Նա հավատում էր, որ Նորոն իրեն պաշտպանում է, բայց այս մի քանի բառը ամեն ինչ փոխում է։ Մակերես են դուրս գալիս այն ճաքերը, որոնք նա մեծ ուժով փորձում էր քողարկել։ Իսկ իրականությունը նորից կուտակվում է նրանց 4-ի միջև հարցերով, որոնք դեռ պատասխան չեն ստացել։ Հարգելի հետևորդներ, այս ամբողջ պատմությունից հետո այսուհետ Նորոն ինչպես կվերաբերվի Հասմիկին։ Գրեք մեկնաբանություն։